Վերկացա գրխացավի ժամը 2-3-ին։ Հետո տղաս ասես գրող սուժը ցավում ու դասին դես սովորական էս եղանակի ջերմային տատանները որ կա տաք ու սառը կարող է դրանից լինի։ Ու առավոտյան գումը նո արդեն շատ ված զգացին։ Մայրաքաղաքի Պարուշ Սևակի 1 կոտորակ 3 շենքի բնակիչ Ալեքսանդր Դանիելյանը պատմում է փետրվարի 6-ին իր ընտանիքի գազի ստունավորման մասին։ Ցույց է տալիս ձայնը ազդանշանային սարքը, որն այդպես էլ չի արձագանքել գազի արտահոսքին։ Բարեբախտաբար հետևանքներն անդառնալի չէին։ Հոսանքի տատանում ա եղել երեկոյան, այդ սարքը չի աշխատել։ Ինքը այդ ժամանակ անջատվել է, իր ռեժիմից խախտվել է։ Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման կենտրոնի պետը նշում է, որ շմոլ գազն ամենավտանգավորն է, ոչ հոտ ունի, ոչ գույն և շատ դժվար է հասկանալ, որ թունավորվում ես։ Չնկատեցին այն միջև քոն մտնելը, շատ դժվար է լինում հետո հասկանալ ինչ է կատարում և զոհերն ու տուժածները հենց գրանցում են այս պատճառով։ Ավելի շատ գիշերը։ Այո, գիշերը քնած ժամանակ շնչահեղձեն լինում, սկսում է ուժը գլխացավ գլխապտույտ, գլխի կենտրոնի, վերևի կենտրոնի հատվածում բավականին ծանր զգացմունք է, որ ինչ-որ քարհակոշտ բան լինի։ Շարժումները սահմանափակվում են թե գլխի և ուղեկցում են գլխացավով, կա սրտխառնոց, շատ ուժեղ, լինում է նաև երբեմն տեսողության սահմանափակում։ Վիճակագրությունը փաստում է շմոլ գազի ստունավորումների աճը նկատվում, ինչը մեղմ ասած անհասկանալի է այն պարագայում, երբ բոլոր բաժանորդների բնակարաներում սարք է տեղադրված, որը բնակարանում գազի արտահոսքի դեպքում ահա այսպիսի ձայն է արձակում։ Ցավոք սրտի իրոք գրանցվում է ոչ ցանկալի վիճակագրություն։ 2014 թվականին մենք ունեցանք ամենաբարձր ցուցանիշը վերջին 5 տարիներում։ Հանրապետությունում գրանցվեց 273 շմոլ գազի ստունարման դեպք, ինչը մոտավորապես 2.5-ով ավել է, քան 2010 թվականին գրանցված ցուցանիշը։ Անցյալ տարի 2 զոհ գրանցեցինք շմոլ գազից և 404 մարդ տուժեց։ Թունավորման դեպքերն ու տուժողների թիվն ավելացել են, սակայն պակասել է զոհերի թիվը։ Գազի ներտնային սպասարկմամբ զբաղվող AEG ընկերության տնօրենն արձանագրված բոլոր դեպքերի համար բնակիչներին է մեղադրում, քանի որ ըստ նրա մարդիկ ինքնագործունեությամբ են զբաղվում կամ էլ չեն պահպանում անվտանգության կանոնները։ Ես չեմ ասում, չկան դեպքեր, որոնք մեր աշխատողները մեղավոր չեն, բայց մահացության դեպքով, մեր աշխատողի մեղքով մահացության դեպքով դեպքից քան ժամանակ չի եղել։ Հարցին, թե ինչու՞մ է տեսնում իր աշխատողների մեղքը, տնօրենը պատասխանում է. Պարզապես չարձանագրել խախտումը կամ, չգիտեմ, բաժանորդի հավաստման, որ այսօր վաղը կվերացնեն, խնդրում եմ մի ֆիքսեք, թող չգանք չգազազրկեն, ուղղակի բաժանորդի խոսքի վրա հավատալով չի ֆիքսվել, որից հետո երկրորդ օրը կամ հաջորդ օրը, երրորդ չորրորդ օրը կարա թունավորում լինի։ Նախորդ տարիներում մենք ունեցանք դեպքեր, երբ 3-4-5 մարդ էր մեկ տնից մահացել շմոլ գազից, սա հենց դրա արդյունքն էր։ Ընդհանրապես անթույլատրելի խախտումներ են անում, շատ կոպիտ խախտումներ են անում և այստեղ պետական վերահսկման խնդիրը արդեն չի կարող դեր խաղալ։ Վերահսկող մարմինը, գազի ներտնային սպասարկման զբաղվող ընկերությունը, քաղաքացիների հետ կնքած պայմանագրով պարտավոր է տարին 2 անգամ լինել նրանց բնակարաներում, ստուգել գազասարքերի խողովակների միացման անվտանգությունը, ձայնազդանշանային համակարգի աշխատանքը։ Սեք աշխատում։ Ինչ նա ցույց տալիս, այսինքն խախտումին, եթե հատավոս լինի, գազը կգնա, չի կուտակվի սենյակում։ Այն որ մասնագետները երկուսի փոխարեն հաճախ մեկ անգամ են այցելում բաժանորդներին, վկայում են այս կադրերը։ Այս բաժանորդի տանն էլ վերջին անգամ մասնագետ եղել է 2013-ին, այն էլ մեկ անգամ։ Միակ նայում են, գնում են, առանձնապես ոչ մի ստուգում չեն անում, օրինակ անցած տարի ընդհանրապես մեր դում չեն եկել։ Երկու անգամ գալիս են իրանք, երկու անգամ գալիս են, կանգնում են տուրը, նայում են, ստորակներ են տալիս, կնում են։ Հազար բան է մեր պայմանագրով գրած, որի համար վճարում ենք, բայց ոչ մի բան չեն ստուգում, գալիս են ընդամենը 1-2 հարց տալիս են, գազի հոտ գալիս է, դժգոհություն ունեք, չունեք, գնում են։ Շատ հաճախ ճաշ պատրաստելիս ազդանշանային համակարգը սկսում է գործել և քաղաքացիները չխորանալով պատճառների մեջ առաջնորդվում են կա խնդիր չկա լուծում, չկա խնդիր սկզբունքով։ Ահա այսպես։ Սարքի պարբերաբար արձագանքումը հավանաբար կարող է ծխատարի խցանման կամ էլ գազի արտահոսքի պատճառ լինել, ինչը մարդիկ հաճախ անտեսում են։ Շրջայցի ընթացքում արձանագրեցինք, որ բաժանորդներից մի քանիսի բնակարանում ձայնազդանշանային սարքն անջատված է։ Բա ձեզ չեն զգուշացրել, որ չանջատեք։ Զգուշացրել են, ուղղակի բան եմ սարքում գազին, կոլորշից ճճում, բանջա։ Հասնում ես
Gaza ջախի վրա 4 աչքերը միացնում են, դնում են մեծ կացա եւ այդ թերայում է տեր ունենում։ Այդ կրակը չի կարողանում, օդը չի կարողանում քաշել։ Հետեւաբար տալիս է սիգնալիզատորը սկսում է աշխատել, բաժանորդը մտածում է, որ ձայնադաշնային համակարգը անիմաստ տեղն է, որտեղ ամեն ինչ կարծես թե նորմալ է, ձայնադաշնային համակարգը անջատում են եւ այդ թերարումից գնում է թունավորում։ Մենք օրինակ փչացել, մենք դեմ ենք ինձ սկսում է ձենեն հանել։ Հիմն ավելի լավ է աշխատում, իրենք ինքն ծա բերեցին փոխեցին։ Մեկը տեսնում եք առանց որևէ բանի, ոչ մի բան չկա միացած, սկսում է ձայն հանել։ Դրանից հետո արդեն որ տեսանք է, տենցա կանչացին, ջական փոխեցին։ Բերել են, փոխել են, հնարավոր է ինչ-որ խոնավությունից կամ ինչ-որ մի բանից խնդիր է եղել, ունեն փոխանակման ֆոնդ, փոխելու ժամանակ նորը տեղադրում են, հինը տանում վերանորոգվում են, արդեն գնում են մյուս բաժանորդի։ Հենց այս լաբորատորիայում էլ նորոգվում են բոլոր այն սարքերը, որոնց աշխատանքի հետ կապված խնդիրներ են նկատվում։ Պատասխանատուների խոսքով տարեկան 18-ից 20,000 սարք է նորոգվում։ Տարին նոր է սկսվել, բայց Հանրապետությունում շմոլ գազի թունավորման մոտ 60 դեպք է արձանագրվել, տուժել է 127 մարդ։ Միայն Հրազդանում 1 օրում 2 դեպք է արձանագրվել, 1-ը մահվան ելքով։ Սարգսյանների ընտանիքի 8 անդամները փետրվարի 2-ին տեղափոխվել են հիվանդանոց, սակայն 68-ամյա Պարքև Սարգսյանի կյանքը հնարավոր չի եղել փրկել։ Կարծիք կա նաև, որ նա մահացել է սրտի կանգից։ Տուժածները հրաժարվեցին հարցազրույցից, իսկ դեպքի հանգամանքները ճշտեցին պատասխանատուներից։ Տուրբովառարանը միացել էին առանց հովակը տանից դուրս հանելու, այսինքն գազերը այրվում էին, հենց միանգամից տան մեջ։ Նման դեպքերի դեմ մենք չենք կարող պայքարել։ Մյուս դեպքն էլ եղել է Հրազդանի Ջրառատ թաղամասի այս տանը։ 3 մարդ հոսպիտալացվել էր։ Տիկինը շմոլ գազից թունավորված Արփինե Թորոսյանն է։ Նա էլ հրաժարվեց նկարահանումից, ասելով, թե դեպքի մասին ոչինչ չգիտի։ Ապօրինի տեղադրված ջրատակացուցիչ, տեխնիկական սպասարկման աշխատանքների ժամանակ փականագործը խցապակել եւ կնիքել է կետը, բնակիչը ինքնական միացրել եւ օգտագործել է ջրատակացուցիչը։ Ձայնազդանշանային համակարգը անջատված է։ Դե այն բանը չի աշխատի, այն սիգնալիզացիան։ Հա։ Այդ աշխատելուց չէլի, ասում է միշտ ասել են բերեք, չեմ բերել, այդ ուս բերեցին ես սրանից։ Դեպքից հետո նոր բերել։ Այսօր Հանրապետությունում կա գազի 658,000 բաժանորդ։ Դժբախտ դեպքերից խուսափելու համար մասնագետները հորդորում են հրաժարվել գազի ինքնաշեն վառարաններից, հետևել անվտանգության կանոններին եւ հաճախակի օդափոխել գազով տաքացվող տարածքները։ Սոնա Դանիելյան, Գառնիկ Սիրեկանյան, Սուրանկյուն։